Կան դեղորայքներ, որոնց ընդունումը կարող է բերել ռետրոգրադ սերնաժայթման առաջացմանը։ Ռետրոգրադ սերնաժայթքումը դա հենց այն իրավիճակն է, որի դեպքում կա հաճույքի զգացողությունը, սակայն չկա սերնաժայթքումը որպես կանոն։ Այդպիսի դեղորայքների շարքին պատկանում են օմնիկը և ուրորեկը։ Դրանք դեղորայքներ են, որոնք նշանակվում են շագանակագեղձի վարվորակ հիպերպլազիայի ժամանակ, ինչպես նաև միզակարային հիվանդության դեղորայքային բուժման ժամանակ։ Եվ քանի որ նմանատիպ դեղորայքներն առաջացնում են մկանային տոնուսի թուլացում, որի նպատակը առաջի դեպքում լինում է, որպեսզի միզապարկ ամբողջությամբ դատարկվի, երկրորդ դեպքում զուտ մեխանիկորեն օգնում է քարերից ազատվել, որոշ մարդկանց մոտ սա կարող է բերել ռետրոգրադ սերնաժայթման առաջացում։ Որպեսզի դուք ավելի լավ պատկերացնեք, ես ինչի մասին եմ խոսում, ես հիմա իմ սիրելի ատլասի վրա ցույց կտամ միզապարկի և շագանակագեղձի կառուցվածքային առանձնահատկությունները, որոնց իմացությունը ձեզ թույլ կտա ավելի ճիշտ պատկերացնել այն ամենը, ինչի մասին ես խոսում էի քիչ առաջ։ Առաջին նկարի մեջ մենք ունենք նորմալ անատոմիական կառուցվածքով և ֆունկցիոնալ առումով նորմալ միզապարկ և շագանակագեղձ։ Տեսեք, սլաքով ցույց է տրված, որ մեզի արտահոսքը նորմալ տեղի է ունենում։ Հիմա դիտարկենք երկրորդ նկարը, որտեղ մենք ունենք շագանակագեղձի գիպերպլազիա, որի հետևանքով, տեսեք, փակվել է մեզը տանող ճանապարհը փակվել է և տեղի է ունենում մեզի հետ հոսք։ Տարբերության համար ևս մեկ անգամ տեսեք, սա ինչքան բաց է ճանապարհը և սա ինչքան նեղ է ճանապարհը։ Այսպիսով դեղորայքի նշանակման հետևանքով տեղի ունենում այս ճանապարհի բացում, լայնացում, որի հետևանքով, որպես կողմնակի էֆեկտ, սերմնաժայթքման ժամանակ սերմը այսպես դուրս գալու փոխարեն, շագանակագեղձից դուրս գալու փոխարեն, ուղղակիորեն հետ է լցվում միզապարկ։ Որովհետև եթե դուք նման դեպքերում ուշադիր լինեք, միզելուց հետո, եթե սերմնաժայթքումից հետո անմիջապես միզում եք, ամբողջությամբ մեզը կարող նաև լորձանման լինել, դրա պատճառը մեզում եղած սպերմատոզոիդներն է։ Եթե խնդիրը բացառապես դեղորայքների կողմնակի էֆեկտով է պայմանավորված, դեղորայքների հանումից հետո այս երևույթը կարգավորվում է։